주인 선포한 맨 디롯 모힌 임브라세 зис озеце вдергец ахкатнерун тшварнерун мегусасаснерун лусацки мечелонерун ангунелекваснерун хуистару ев азо аведаран каросеру падидуна дарасеру зис хргец որպեսի հարսախարվածները, կերյանները, ընչվածները, ջնշվածներում ազատություն տալու, գույրելու աչքերը պանալու և հայտարելու աստուզով պրդության օրը։ Կարծեք այսօրը Քրիստոսի խոսքերը արգնված Եսայի մարգարեին, այսօր անգամ ևս ավելի հնչեղ և զորեղ մենք է արձականքե յուրաքանչյուր քրիստոնյայի հոգի են ներս, որպեսզի մեր աշխարհը, մարդկությունը և կյանքը ազնո հոգիով լեցվի և ազնո պատքամը, ազնո արքայության ունդերը, ազնո փրկության ավելիսը տարածվի մարդոց դերեն և կյանքերը ներս։ Իր մանկության տարիները անցուց Իսուս և կոչվեցավ Նազովեցի, որովհետև Նազարեթ քաղաքի մեջ մարմնավես, ֆիզիկավես և հոգեվես Աստծո իմաստությամբ կաջեր։ Մեր մանկությունն է, մեր սիրասուն զավակներն արում, ոչ միան պետք է մարնով և դարիքով մեծնա, այլ ասո շնորքով և իմաստությամբ, ինչ կնշանագել, հոգադար ըլլալ անոնց կրոնական հայեցի քրիստոնյական հարյուրական երկրության և ուսման։ Օրինակը Քրիստոսի մանկությունն է, մանուկ Քրիստոսներ, որ Մոսիսական օրենքները հարգելով հարգեց, բայց ամբողջացուց ես եկա ոչ թե հին օրենքները քանդելու, այլ գաղարը գործելու, անոնց մեջ ոգի և շուրջ տնելու, ոգի տնելու և օրենքը դեք չէ քրվի միան թուխներու վրա, այլ Աստծո օրենքը մեր սնդելու վրա, այսինքն կիդացական ավոք, ներքին հոգևոր աղմություն, Աստված մեր կյանքի առաջնորդը, դերը, բժիշկը, հովիվը և թագավորը, եկավ սինագոգ, Եգիպտոսը վերադարձին, երբ որ տաճարը գալուցին, տաճարի Երուսաղեմի տաճարի մեջ է, որ զոհեր մատուսանեին, իսկ օդալության մեջ հանի տաճարջուն էին, ժողովարաններ ասադեցին ամեն մեկ թաղի կամ այնտեղ ուշատ իրենք կային, հրյաններ կային։ Վերադարձին այդ նույն սովորությունը թաղական կամ թաղային սինագոգ կամ ժողովարաններու մեջ հիսովեցնեին ավետահին ուղտի հին կիրքերը, Սամոս և ժողովուրդը գտաստիարակեին Աստծո օրենքներու, մոսիսական օրենքներու համացային։ Հիսուս իր թաղի ժողովարանը գերթա և ինչպես այսօր ներսագավակները, թմիրները օրվան թուղթը կգարթան, Բողոսի թուղթը նաև հին գտարանը մետ կգարթացվի, չեն կարթարանով, ավելի թուղթեր կգարթան։ Եվ ացավ հին գտարանը այնտեղ, որ քրված էր, Աստծո հոգին իմ վրա սեր, և զիս օձեց Աստծո հոգին։ Իսկապես Քրիստոս Աստծո հետ հավասար համակոյակից համատեղ նույն բնություն ունեցող, բայց մարդացյալ Աստված
ազո հոգիո աշխար եկավ։ Ինչու համար ազո հոգին զին ոզեց, որպես թագավոր, քահանայապետ, հովվապետ, որպես մշակ, որպես փրկիչ, որպես ազատարար, մեզ ազատարկելու համար, փրկելու համար, և բարի լուրը ավետարանը քարոզելու, ավետարանը քարոզելու աղտատնելու, այստեղ աղտատարը ոչ թե ծուֆոդիներ, թրամչունի, դերչունի, նունչունի, այլ հոգիով աղտատնելու ազո խոսքը քարոզելու, որպես անում լեցնին ազո հոգիով, հարստանան ազո ներկայությամբ, աղտատը հոգիով աղտատը այն է, որ իր մեջ Աստված վարված է, իր մեջ են դուրս հերած է հարյուրական մարդկային արժեքներ, մարդկային սկզբունքներ, վեհ գաղափարներ և աղքատ է, որքանա նյութապես հարուստ ըլլա, իր հոգին սիրտը, իր կյանքը վարպված է, և Քրիստոս եկավ, որ մեր աղքատ հոգին է, իր հոգիով, ասո հոգիով հարստացն է։ Ես եկավ սե Քրիստոս ջնշվածներուն, քերիներուն, մեկուսացածներուն, Լուսանսկի ներքեր և օներուն, հարազվածներուն, ազատություն տալու, Քրիստոսի խոսքը ազատություն տալու, մեղքի գրավետություն են, մեղքի և սալանայի գրավետություն են, շխտաներեն ազատակել են, ոչ միայն աշխարհիկ, ջնշված քերյալ, այլ նաև իր կյանքը և հոգին սատանային չարի գաված մարդոց ազատություն տալու։ Ճիշտ այսօրվա պատմությունն է, Քրիստոս ներկա է և կպատկանե, որ մեզի ազատություն տա։ Ազատություն և ազատության չարաշահություն, անօրինականություն, անօրենություն, թուն չես կրնար ազատ լսելով ամեն ինչ ներ, քո ազատությունը կվերջանա այնտեղ, երբ որ հիշին ազատությունը կսկսի։ Ազատությունը սելով այսօր այս երկրին մեջ, մեր ընտանիքները վտանգված են, մեր թռուցները վտանգված են, մեր զավակները վտանգված են, ազատության ամենտակ, ամեն հայտապետություն անարագությունը գործադրվի ամենուրեք։ Անցյալ շաբթվա ընթացքին հոգապարտությունս անդրադարձա մեկ գիրողության, որ արդեն կսկսի տարածվի։ Թմրամորություն, փույսի թմրամորություն, փուսական թմրամորություն, թե այլ տեսակ հորի, մոլի, թունալից տարելու գործադրություն է թվոսներեն, ընտանիքներեն, երիտասարդներ կյանքի մեջ և ասպետությունը գարնան է ազատության անունով, ինչպես կրնան թրգել, ըստ մշացնել, այդ ժահրեն, թունինեն, այդ մորություններեն տեսավակները, անոնց հստակ, ապահով գրթություն, լուսաբանություն և հասկերակություն տալով մեր դուներեն ներս, թրոսներեն ներս, մեր շրջանակներեն ներս, ընդմիջացնելով անոնց ավերներուն և ահավորությանց։ Ես եկա, որպեսզի անոնց աչքերը, որոնք գուրցած են, և ի տեսնեք, որ Քրիստոսի կյանքի ընթացքին Քրիստոս բժշկեց, հրաշագործեց, մարդիկ տեսան, բայց մոռացան, լսեցին, բայց չհասկացան, ծուզեցին հասկանալ, որովհետև իրենց խոզին չէր կար, հիմա կար, քրիստոնյական եկեղեցու ուսուցումները, ավետարանի պատկանները, մենք կլսենք, մենք կտեսնենք, մենք կգարթանք, բայց հիշեցինք, չենք խորզածվել, որովհետև մեր խոզին չի կար, մեր հանգիստը կար է,
mer sunsha manage e kona nutagan neruchans matne yeresi kala tishvarchune ar yoterot ore gam mesi amar arachin ore sa vedeman iragi ore dermi ore shaptavan arachin orne որովհետև այս օրը որ Քրիստոս հառաչին արավ, այս օրն է իրագի օրն է որ Աստծո հոգին խորհրդավորեցի օրը լեզուց իմաստություն, շնոր, կարողություն, զորություն դպապարակյաններում, որպեսզի Աստծո խոսքը ավելորդը դարձեն աշխարհի մարդկության դժվարանան ճամփի երկարությունը Sanskrit-ը, հոգսը, շահչուն եկեղեցի քալով ոչ մի գիշակի վնաս է ամեն ինչ մի հետ կապված է այս կերպում. Եկեղեցի եկողը ամենամեծ հարստությունը կստանա իր սալերում, իր նեղությանց, իր դատնապներում աստվածային օգնություն և աստվածային զորություն կստանա, Հավատքով եկեղեցի եկողը հրաշներ կփորձեր, իր կյանքի մեջ կփորձվի։ Եվ ես կուզեմ, քանի ալիք է այսօր խոսիր այն հայ հավատացյալին, հավատացյալուհին, որ հիվանդ էր, ժահրում էր, բայց հավատքով, զունգի քալով ավոթեց, Փրկության ավելարան դարտասվեցավ, խոսունգի եկավ։ Եվ տեսնամ ուզեմ, որ կել է եմ տեսնեք ամենքը, թե Աստված ինչ աշներ գործած է մամինը։ Աստիգինը Աստված ինք հարստածուց, Աստված ինք ուժշկեց, Աստված անգադարը կատարյալ նրա, թերին, դգարը, իր ուժով ու հոգիով լեզուց, ես եկա, որ քերյանները, քերիները, շղթայ կապտածները ազատակություն դամանոնց, գույրով, աչկով գույրերուն լույս տամ, Քրիստոս կխոսի հոգի լույսի մասին, մտքի լույսի մասին, սատանայի քերված շղթայ վազներու մասին ազատություն տալու, այո, ոչ միայն չարի գոլ է, սատանային գոլ է շղտայված եղկերում ներքև այլ մարդոց պրմության են, կերևալության են ազատություն դարում, ուդե Քրիստոս ասված ազատության պայքարի ասված է, չեզով թուլամոն ասվածը չէ, այլ պայքարով իր արքայության ավետարանը տարածելու, աստվածային պատկանները մարդոս սրդերում մեջ քրելու և աշխարհը առաջնորդ թե ութերի արտադրություն, հավասարություն, երջանություն։ The Spirit of the Lord is upon me. The Spirit of the Lord, he said, Jesus, is upon me. He anointed me, and he sent to proclaim and teach the word of God, good news. And to deliver the slaves, all those who are in slavery under the yoke of Satan or humans, give them freedom. All those who are in dark, darken their eyes, or blind, open their eyes, and proclaim that the time is today, that the time came today to proclaim the kingdom of God. Centuries, centuries before Jesus. Isaiah, the prophet Isaiah, he foreshadowed, he foresaw the future of the Messiah, the Savior of Jesus Christ that would come to free us from the damnation of Satan and from everlasting death in sinful life and unbehavioral attitude to God and to each other. The Spirit of the Lord, he says, is upon me. Yes, the Spirit of Almighty and Omnipotent God, the
body and in the presence of Jesus, that God became human being. God is spirit. God is everywhere. He sustains life and He gives life. He sustains the universe. For our sake and our sake, He came and He became man in the person of Jesus Christ in order to speak to us and to show His love, that He loved us so much that on the cross He gave His life and shed His blood to cleanse us. He lived His youth in the town of Nazareth. Why is called the Nazarene? And on the Saturday, as we celebrate the Divine Liturgy on Sundays, they celebrate the seventh day of the week on Saturday. But after Christianity, after the resurrection of Jesus Christ, the Sunday became the Lord's Day, the first day of the week, because He was resurrected on that day. The Holy Spirit came on the Feast of Pentecost and empowered the disciples and the students and His followers. On this seventh day, on Sabbath, He came to His town, Nazareth, and entered the synagogue. The synagogue was their street or village assembly places where they gather once a week and they pray, they learn the Old Testament, the stories of Moses. And the sacrificial services was held in Jerusalem, in the quarters. They do this synagogue, they come together, they share their faith, learning, teaching. As the first, in the 16th century, the evangelical churches, they didn't call their churches church, they called synagogue or assembly, the place that the parishioners they come together to pray. He entered the synagogue and they gave him the book of Old Testament. And he opened the book and the place that he started to read from Isaiah chapter 60 verses 1 and goes and followed. That the Spirit of the Lord is upon me. Isaiah, he saw the future of Israel, the future of humankind, that God will send His Savior. And Jesus Christ said, I am the Savior that God sent me, and He showered me. The Spirit of the Lord is upon me. He anointed me and sent to you to proclaim the word of God, the good news. And what is the good news? Salvation. To be saved from the damnation of Satan, from sinful life. Enslaved under dominations, humanly or otherwise, I came to deliver you from the old person to the new era. And today, in the name of the freedom, in the name of the freedom that abuse and misuse the importance and the meaning of freedom, and our children, our new generation, our families, our students, our schools are in danger. Marijuana officiating, giving freedom to use all these poisonous elements. In the name of freedom, we are in danger. We are in danger to deteriorate our life, family life, separations, death, enslavement. So Jesus Christ, He came to put an end to all these abuses, to open our eyes and our minds, spiritually open our minds. Although He performed many miracles, He taught them day and night, everywhere, from province to province, village to village. They saw His miracles, they witnessed
But they didn't obey and follow him. They crucified him. As today we crucify Jesus Christ every day. We deny him. We sell as Judas, he sold his master for 30 shillings, for 30 denarii. We sell our Lord so many times, very base, very low price. We give our moral values, our entities, our culture, our freedom to the slavery of materialism. So the message of Jesus, as it was yesterday, it is the same today. Are we listening, following, obeying, and keeping our mind to be transformed, to be changed, not our families, personally, as community, as nation, as government, everywhere. We need the Word of God, His teachings, to be functional, to be materialized in our life. Come here, I saw all of a sudden. Hayastan, Karabakh, Esbjerg, Syria, Egyptos, Lipanan, Kor Burbor Haiga. Christos, I spoke come and go, men agas, women, set the good man chair. Or men, as a good chance of all the tank. How a kiss of all the tank. How a kiss of all the tank. Yep, are the king, I spoke to Nella Borkanan, the Zoran, Alegotu, Nella Zoran, Mer Askinava, Navarge, Mishpes, O Hazardari Navarges, O Mendes Akosu, Nervu, Motians, Nervuzu, Nervu, Soskali, Dalek Nertimans, Yer Timatan, Chahamet, Sekerunahima, Mesabat Nervun, Gertutuna, Anons Abakan, Mer Aski Abakan, Menke Vobidi Gerdeng, Yer Christoph Jampan Christo Vaze. As Volkan Mori, I saw Volkan Vishari, Azadutian, Yer Chanutian, Amen Chanelu, Hoven Barbaz. Urachem Vodi Gerd Siegazek. Yerek Mer Cespan Mere, Yerek Mer Vosnak Mere, Zedunerenler, Zedratzlerun, Tehaye Gerezin, Christosi Havadasov, Avedarani Matkaner Abrov, Gentani Zolukte, Havadki Zolukte, Yev Aysan Surter Davazen, Hor Askı, Bor Yegeretsin, Askan Milyon Milyon Ev Hazarabor Nahadakner Davazen, Christosi Haman, Mek Aysan Sanek Tejvaranan, Merdunen Tuskelle, Hokevor Zarençam, Tıpraslasi maskazne, foranen, yerken, mumpırne, binatlı yağır gel, orkan müthiş varanan, oraya başlar hızlı. Mer baykar alikleri timaz midirler? Alikleri timaz ya oru baykar yiyin. Yer verçi baykarı, ane vur, bir huysa çiğirdir. Togat huysov, mer nur şapadın sesin, Hristos'i batkanerle ulaştırdın. Երսե դելու մեջ ամուր հսոր բահմանելով որով գյալ